Եղիցին կամքո, որպես երկինս և երկրի, սհաց մեր հանապազոր, դուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպես և մենք թողունք մերոն սպարտապանած, և մի տանիր մեզի փորձություն, այլ մեզի չարեն, զիքոյ և զորություն, ձյանս հավիտենից, Մի վարկյա, սերով, անենց կամենի, որորի չի։ Այդ հուն դու հասարցի։ Հետևից է եվա։ Չէ, հետևից չի գնանք։ Սիրելի բարեկամներ, և ուզում եմ, որ Ես է զոհված եմ։ Սիրելի բարեկամներ, և ուզում եմ, որ նախ խնդրում եմ մեր սիրելի հայրենակիցներին այստեղ դիմացը հավաքվեք, որ ես ձեզ լավ տեսնեմ, այս կողմի կանգնածներին։ Այսպես մի մեծ ընտանիքով մենք հավաքվել ենք, որպեսզի այսօր որոշենք մեր հեղափոխության երկրորդ փուլի սկիզբը հայտարարենք։ Եվ եկեք մեկ րոպե լռությամբ բռունցքներս բարձր հարգեք մեր բոլոր զոհերի հիշատակը։ Շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, ուզում եմ սկսել մեր հավաքը։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում տիրում է մի քաոսային իրավիճակ, որս տեսնում ենք ինչը։ Ասեմ, որ բոլորս կորցրել ենք մեր քունն ու դադարը, բոլորս մտածում ենք, թե ինչ է լինելու ամեն մի պահ, ամեն մի րոպե, ամեն մի օր։ Սակայն այս ամեն ինչը շուտով ունենալու է հանգուցալուծում միանշանակ։ Սա բոլորս պիտի քաջ գիտակցենք։ Այսօր Շիրակի մարզը անցկացնում է առաջին հանրահավաքը եւ սա պիտի լինի վարակիչ Հայաստանի Հանրապետության բոլոր տարածքներում։ Թող բոլորը իմանան, որ հայրաքաղաքը Գյումրին հեղափոխությունի սկիզբ է արել հենց Գյումրուց, Շիրակի մարզից։ Շիրակի մարզի ազգաբնակչությունը դուխ տվեցին մեր վարչապետին եւ վարչապետը հասավ հեղափոխությանը։ Սիրելի բարեկամներ, երբ որ մենք այդպես ենք ասում, շատերը լավ չեն զգում իրանց։ Բայց այսօրվա ելույթը, այսօրվա խոսքը շատ հետաքրքիր է լինելու։ Մենք բոլորս ենք այսօր որոշելու մեր վաղվա օրը եւ մեր ճակատագիրը, բոլորս միասին։ Հիմա ձեզ այսպիսի մի բան ասեմ։ Ուղիղ 30 օր առաջ հունվարի 15-ին բոլորս տեսանք, որ առաջինը Շիրակի մարզը մերժեց Վազգեն Մանուկյանին։ Եվ ամբողջ Հայաստանի Հանրապետությունում այս պահին այնպիսի իրավիճակ է տիրում, որ Վազգեն Մանուկյանը եւ 17 կուսակցությունները ուղղակի չեն կարող գնալ։ Ես այսօր լինելու եմ մաքսիմում այսպես կորեկտ, ոչ մի վիրավորական խոսք չի լինելու։ Իդեպ պիտի ասեմ, որ սիրելի հայրենակ մեր Շիրակի մարզը այնպիսի մի մարզ է, որ մեկ բռունցք ենք մենք բոլորս միասին։ Ուղղակի խնդրում եմ, եթե կլինեն մեր ժողովրդի մեջ մարդիկ, եթե կլինեն, որ կփորձեն սադրանք եւ այլն, սադրանքի չենք տրվում։
Մենք այստեղ հավաքվելու ենք հավաքվել եք մի մեծ ընտանիք, բոլորս հարազատներ ենք, բոլորս բարեկամներ ենք, եւ ոչ մեկ մեր միջից ոչ սպիտակ է, ոչ սև է։ Բոլորս Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են։ Եվ ասեմ առավելը, ծափահարեք ես հերոս տղեկին, որ այստեղ կանգնած են, որոնք սկսած 90-ական թվականներից ապրիլյան պատերազմից եւ այս վերջի 44 օրյա պատերազմից բոլորին մասնակցել են եւ կանգնած տղեկից շատերի դեռ թոկերում Արցախյան օդն է, որովհետեւ իրանք նոր են իջել դիրքերից եւ վերադարձել հայրենի հող։ Ուզում եմ ձեզ ասել, խոսել մի մարդու մասին, ով հավակնում է երկրի վարչապետի պաշտոնին։ Եկեք մի բան գիտակցենք, սիրելի հայրենակիցներ, միասին որոշում ենք այսօր այստեղ։ Վազգեն Մանուկյանը Շիրակի մարզի ազգաբնակչությանը անվանեց բոմժեր, անվանեց անասուններ եւ այս վերջի 3 առաջորվա ելույթում անվանեց տականքներ։ Ես հիմա ձեզ մի բան եմ ասելու, արդյոք մենք նման վարչապետ ցանկանում ենք ունենալ։ Սիրելի բարեկամներ, շատերը գիտեն, շատերը միգուցե չգիտեն, երբ որ Վազգեն Մանուկյանը հանձնեց Գետաշենը եւ Շահումյանը, ում հարցրեց։ Duranın ölçedayız lan şeyi. İşte Duranın devam ancak var. Qui ravaront du sel maret. Mase tală, s-a chelua. Ce desfăzare. Serios, că e ca cochetas cartas. Gires. Կներեք սիրելի հայրենակիցներ։ Ուրեմն ես ուզում եմ, որ իմ կողքը կանգնեն իմ լավ ընկերները։ Ուզում եմ ներկայացնել ձեզ իմ ընկերներից մեկին,
Ազատան համայնքի բնակիչ Հալալ կաթնակերտ Նելսոն Մկրչյանին Եվ ախույրան խոշորացված համայնքի իմ լավ ընկեր Հալալ Ազնիվ Արտակին մեր սիրելի Շարունակում ենք սիրելի հայրենակիցներ ուրեմն խոսքը գնում էր Վազգեն Մանուկյանից տեսեք մենք ի տարբերություն իրեն մենք չենք վիրավորում վիրավորական խոսքեր չենք ասում Չենք վիրավորական խոսքեր չենք ասում, բայց այսօր մենք մի բառ ենք ասելու, մերժելու ենք թե չէ։ Վազգեն Մանուկյանը հնարավորություն ունի մեր երկրի ղեկավար դառնալու։ Այն ջուղը պիտի ղեկավար է, որտեղ բնակություն չկա։ Շնորհակալ եմ։ Սիրելի հայրենակիցներ, խնդրում եմ ուշադիր լսեք ինչ եմ ասելու։ Եկեք մի բան հասկանանք Որոշ ուժերի կողմից բառեր է արձակվում դավաճան բառը Դավաճանություն և դավաճան բառը Ուզում եմ հասկանանք միգուցե նրանք չեն գիտակցում բառի ուրեմն կարևորությունը Տեսեք Ես այս պահին ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ Եթե կգտնվի մի հոգի ով կկարողանա իմ հետ միասին կվճարեմ ցանկացած հեռուստաընկերության եթերը միասին նստելու ենք եթեր ուղիղ եթեր նույնիսկ պատրաստ եմ հրապարակի կենտրոնում ցանկացած քաղաքական գործչի հետ եւ հասկանանք ով է դավաճան կամ առհասարակ եթե ասում են դավաճան ինչ նկատի ունեն բերեն փաստերով ապացուցեն Եթե դավաճանը կլինի հասարակ քաղաքացուց միջև երկրի նախագահ վարչապետն էլ հետը գնան կեսկանով վրեժ լուծենք Իրանից Եթե կկարողանան ապացուցեն փաստերով Բայց ինչ գիտենք մենք բոլորս Ամենայն ազնվությամբ այսօր ոչ մեկի կովկը չեմ անելու ես Մշտապես ասել եմ գոնե ինձ համար իմ ընկերների համար Արտոնյալ քաղաքական գործիչներ այս կյանքում գոյություն չունի Արտոնյալը հայ ժողովուրդն է միայն Պաշտոնը այսօր կա վաղը չկա Բայց 2018 թվականին մի անձնավորություն մեզ պարգևեց ազատություն հեղափոխության միջոցով Մենք բոլորս տեսել ենք դա Այո Գնահատում ենք դա Բոլորը գիտեն իմ դիրքորոշումը, իմ անձի դիրքորոշումը ընդեմ վարչապետին Նորից եմ կրկնում, վարչապետը ինձ համար կուրք չէ Բայց ազնիվ է և մաքուր Այո, մեծատառով մարդ է Որովհետև ինքը այս տույն 44 օրյա պատերազմին ամեն ինչ վերցրեց իր վրա Փրկել է 30,000 դիմաների Իսկ հիմա միացնում ենք ուղիղ եթեր բոլորը թեռախոսները, որ ձեզ մի բացահայտում եմ անելու Նոյեմբերի 13-ին ցերեկը ժամը 4-ին Մինչ անցնել է այդ ամեն ինչին Շիրակի մարզից գերեվարվեցին 62 հերոս տղաներ Հիմա շատերը մտածում են դա հենց այնպես է ստացվել Ոչ Մեր գերեվարված 62-ը որ գերեվարվեցին նրանք ուղղակի նվեր են մատուցել մեր թշնամիներին Ու ասեմ ինչի Որովհետև Հայաստանի տարբեր մարզերում ընդվզումներ կային, որոշ մասաներ դուրս էին գալիս փողոց, պառկում էին գետիններին, սադրում էին, սադրանքի գործողություններ էին կատարում, բայց Շիրակի մարզը մնաց ինչպես միշտ հոր կարգավիճակին։
լուր, զուսպ եւ հասկացող։ Ճիշտ է։ Բայց ինչ տեղի ունեցավ։ Մտածեցին մի հետաքրքիր պլան, սցենար։ Նոյեմբերի 13-ին ցերեկը ժամը 4-ին Ադմ դրա գրող չկա, մենակ ցայք են, ուրիշերի հազարը թափ։ 62 մեր զինվորները Շիրակի մարզից, ովքեր գտնվում էին Խծաբերդում, դիրքեր էին պահպանում եւ ստացվում է հերախոսազանգ ոմն Արսեն Ղազարյանի կողմից, որը հանդիսացել է մեր 62 զինծառայողների հրամանատար, ով առաջին իսկ օրվանից չի գտնվել զինվորների կողքին, անհայտ պատճառներով, ոչ մի րոպե, եւ զանգում է գերեվարվածներից մեկին Գեղամ անունով մի անձնավորության, եւ ասել է Գեղամ զորքը վերցրու եւ իջեք ներքև դիրքերից։ Իջեք ներքև, իջեք այն տեղը, որտեղ որ հաց եք ստանում միշտ։ Խնդրում եմ ֆիքսեք բոլորը տես ամեն ինչը։ Եվ ինչ է տեղի ունենում։ Նրանք 7 կիլոմետր քայլելով հասնում են այն տեղը, որտեղ միշտ հաց են ստանում։ Եվ տեսնում են, որ ոչ մի մեքենա չկա, ով իրանց պիտի ուղեկցի դիրքերից ներքև։ Նույնիսկ ձան վրա հետքեր չկա մեքենայի։ Եվ տեսնում են, որ հայտնվել են մոլորության մեջ, քանի որ այնտեղ եղել են ոչ թե 62, այլ 100 հոգի, փորձել են մոտենալ Արսենի ջոկատին, որտեղ 38 հոգով գտնվել են մի քանի կիլոմետր այն կողմ, 2 կիլոմետր այն կողմ։ Եվ հենց այդ ժամանակ իրենց դիմավորում են մեր հակառակորդ ազգի ներկայացուցիչները եւ սիրուն բոլորին տանում են դեպի իրենց տերիտորիա։ Ես մի բան եմ խոստանում բոլորին։ 54 են մնացել Շիրակի մարզից։ Բոլորը հետ են վերադառնելու ողջ ու կենտանի, բոլորը։ Ոչ մեկ իրանց չի տանջում, սնունդի խնդիր չունեն, շաբաթական երկու անգամ լողանում են եւ մոտ ապագայում եւ նոր տեղեկություն իմացա, որ վարչապետը վաղը չէ մյուս օր լինելու է Գյումրիում, պատշաճ ձևի դիմավորելու ենք մեր վարչապետին։ Եվ վարչապետը կտա բոլոր մեր հուզող հարցերի պատասխանը։ Բոլորը դիմացեք, որ վարչապետը ամեն րոպե, ամեն պահ, նույնիսկ ոչ թե օրակարգ, այլ րոպեակարգ է իրեն մոտ։ Բոլորիցս առավել րոպե շուտ ինքն է ուզում, որ մեր բոլոր գերեվարվածները, անոտ կորածները, բոլորի ճակատագիրը օր առաջ, րոպե առաջ որոշվի։ Սիրելի հայրենակիցներ, շարունակում եմ իմ խոսքս։ Ուզում եմ անդրադառնալ ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին Բեին։ Սիրելի հայրենակիցներ, ուր էր Գարեգինը հոկտեմբերի 27-ին, որտեղ էր գտնվում մարտի 1-ին, որտեղ էր գտնվում Գարեգինը, երբ Գյումրիում 7 տան մեկ ընտանիք կոտորեցին։ Այստեղ մի լավ խոսք ասում է, ողբամ զքես հայոց աշխարհ։ Ես մանկության տարիներից ես հիշել եմ մի բան, իմ ծնողների աղոթքները, տատիկների, պապիկների աղոթքները։ Ես իմ որդիներին եւ իմ դուստրին փոքր տարիքից քնացրել եմ տերունական աղոթքով եւ աստվածաշնչյան խոսքերով։ Եվ այսօր իրանք ինձ հարցնում են, հայրիկ, ինչ որ դու մեզ սովորացրել ես, բա ինչի մեր կաթողիկոսը ոչ մեկի կողքին չէ, ես մեր քաղաքացիների, բնակիչների կողքին չէ։ Սիրելի հայրենակիցներ, մենք չենք դատավոր լինելու այս գործընթացին, թող Աստված դատապարտի բոլորին։ Ես մի բան գիտեմ, որ Շիրակի մարզը, Գյումրի քաղաքը մշտապես ունեցել է կոշտ բռունցք, մշտապես եղել է թելադրողի դերում եւ եղել է հավասարակշռված։
Ես քիչ կանդրադառնամ իմ ելույթներին, բայց մենք այսօր ունենք հյուրեր մայրաքաղաքից, ովքեր էստեղ են։ Ես կխնդրեմ ընդամենը 3 րոպե ամեն մեկին տրամադրել իրենց սրտի խոսքը ասելու։ Առաջինը տեսնում եմ մեր լավ ընկերոջը մեր սուրերին, Արագածոտնի մարզից, Սուրեն ջան արի առաջ։ Բոլորդ ինտերնետով համացանցով տեսել եք ձեր ցանկերը Սուրենին։ Ողջույն սիրելի գյումրեցիներ։ Ողջույն։ Դուխով մենք դեր կողքին ենք Շիրակի մարզը, Արագածոտնի մարզում բոլոր Հայաստանի մարզերը կանգնած են մեր վարչապետի կողքին, մենք էլ ձեր կողքին մենք դեր կողքին ենք, ամենի շատ լավ լինելու, վստահ եղեք, կանգնելու ենք մեր երկրի ղեկավարության կողքին, կառավարության, ազգային ժողովի եւ մենք ենք որոշելու տերը, մենք ենք մեր երկրի։ Այո! Լավ եղեք, բոլորիդ սիրում ենք, դուխով մնացեք։ Ապրել! Շնորհակալություն Սուրեն ջան։ Երևանից ողջունելու է եկել մեր լավ ընկերը, մեր շատ ճանաչված մեր լավ ընկեր Քնել Սարգսյանը։ Ողջույն ժողովուրդ ջան։ Անկեղծ պիտի լինեմ, ինչ-որ տեքստեր չեմ պատրաստել, որովհետև նախ ես եկել եմ իմ բառից բուն իմաստով հայրաքաղաք, ոչ միայն ընդունված տերմինոլոգիայով, այլ հորս կողմից ես լեռնականից եմ և ովքեր չգիտեմ։ Համ բարեկամներիս այցելելու, համ ձեզ տեսնելու, շնորհակալություն ձեր ներկայության համար, սա բոլորիս ոգևորում է, որովհետև իսկապես եթե ոչ Գյումրին, ապա էլ որ քաղաքում պիտի լիներ առաջին նմանատիպ հավաքույթը ի աջակցություն մեր արած հեղափոխության արժեքների։ Ես չեմ ուզում անձնավորել։ Մեր հեղափոխությունը սկսվել է անձանցով, սկսվել է մի քաղաքում, բայց այն վերածվել է համահայկական գործողության, ու մենք հաջողել ենք։ Ցավոք սրտի տարեսկզբից, անցյալ տարվա տարեսկզբից այս չարաբաստիկ համաճարակը խարխլեց մեր հիմքերը, ոնց որ ամբողջ աշխարհում, այնպես էլ մեզ վրա շատ վատ անդրադարձավ, իսկ հետո եղավ այն, ինչից որ ամենաշատն էինք ուզում մի քիչ հեռու մնալ, որպեսզի հասցնեինք իսկապես նորոգել մեր բանակի հիմքերը, որոնք որ սկսվել էին 18 թվականից։ Ես կարծում եմ, որ մենք այս 44 օրյա պատերազմը, մենք, մեր ժողովուրդը, մեր զինվորը, մեր կամավորը, մեր հայ կինը, իր գիշեր-ցերեկ գուլպա գործելով, մեր հայ երեխան ընկույզ վաճառելով, մեր հայ ազգը, համասփյուռ ազգը, տարբեր երկրներից աջակից լինելով իրենց եղբայրներին ու քույրերին։ Ես համարում եմ, որ մենք այս պատերազմը հաղթել ենք բարոյապես։ Մենք տանուլ ենք տվել ճակատամարտը, բայց պատերազմը մենք ենք հաղթելու մեր միասնականության շնորհիվ։ Մեր հավատքով մեր արած արժեքներին, որոնք որ այսօր ամեն օր փորձում են տրորել, փորձում են արժե զրկել, փորձում են հակառակը ցուցադրել, փորձում են պայքարել ժողովրդի դեմ։ Իհարկե չեն կարող, որովհետև մենք միասնական ենք։ Այսօր շատ են հնչում խոսքեր, որ մեր ժողովուրդը պետք է լինի միասնական։ Ուրեմն ես նրանց դիմում եմ խոսքով։ Չգիտեմ հարգելիներս, դուք որ ժողովրդի մասին եք խոսում, բայց մեր ժողովուրդը միասնական է։ Այո, մի փոքր
հուսահատություններ կան, այո, ծանր տրամադրություններ կան, իսկ դա բնական չէ մի ժողովրդի համար, ով գրեթե ոչնչից բանակ էր ստեղծում ու 2 տարի հետո հարձակվեց իր վրա թշնամին։ Ու 44 օր հերոսական պայքար մղեց, այն դեպքում, երբ որ անգամ այդ ընթացքում էլ էիք քանդում։ Պայքարը 4 պետության դեմ։ Ժողովուրդ ջան, սիրում եմ բոլորիդ, խոսքեր շատ կան ասելու, ուղղակի ես չեմ ուզում հանկարծ այս հավաքը վերածվի մենախոսության, այլապես ես, միայն ես, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, այնքան երկար կարող եմ պատմել, թե նրանց արածը, թե մեր արածը, որ ամբողջ Շիրակի մարզը դժվար էլ հարցնի ինչ ջուր բերի, որ ես գոնե մեկ-մեկ բերանս տրճեմ, օրերով կխոսանք, որովհետև այդքան շատ է, բայց գաղափարը մեկն է, պատերազմը առջևում է ու մենք հաղթելու ենք, գաղափարը մեկն է, մենք իրար հարգում ենք, իրարով ապրում ենք, ցանկացած մարդ, ցանկացած անձ իր բարիքը պիտի փնտրի հանրության բարօրության մեջ, լավ է իր ազգում քո հարևանը, դու լավն ես, լավ է իր ազգում քո քաղաքը, դու լավն ես, լավ է ստացվում քո պետությունը, ուրեմն դու լավ քաղաքացի ես։ Մենք ասեմ, որ աշխարհում հեղափոխություններ կան, որ տասնամյակներ են տևել, տասնամյակներ, սխալներ կան, անշուշտ կան, չի սխալվում նա, ով ոչինչ չի անում, թերություններ կան, մենք շատ լավ գիտենք մեր թերությունները, առանց կաշկանդվելու էլ մատնանշում ենք, փորձում ենք օր առաջ լուծել։ Հավիշի վերջը։ Ստացվում է այնքան, ինչքան ստացվում է։ Ու ամեն ինչ անելու ենք, որ սկսի ստացվել ավելի լավ ու ավելի արագ տեմպերով, որովհետև մենք ժամանակ չունենք։ Ու դա էլ կանենք, անում ենք։ Այսքան մարդու ներկայությունը ստեղ ինչի մասին է խոսում։ Ու ցանկացած մարդ ուզում է իր երկրի համար լավն անի։ Բայց որոշները նու դրանց այդ հիմար բառերը չօգտագործեմ ժողովուրդ ջան, թե չէ գիտեմ կարող է գժվենք հետիչնենք Երևան։ Ես էլ պիտի քյալա ուտեմ։ Անուշ։ Առավոտվանից տեղ եմ պայել։ Որտեղ մտուտես, մենք եկա։ Բարեկամներս էլ սպասում են։ Բայց ամեն դեպքում իսկապես այդ բառերը, այսինքն ովքեր որ իրենց ընտանեկան արտաքին տեսքն են նկարագրում, իրենց աշկի չոպը չեն, գերանը չեն տեսնում, դիմացինի աշկի չոպն են տեսնում, կամ իբր չեն տեսնում, այդ անձիկ թող կողնորոշեն իրենք որ ազգից են, որ ժողովրդից են, թե չէ մենք միշտ էլ պատրաստ ենք միասնական լինեն, այնպիսին ինչպիսին որ կանք։ Ժողովուրդ ջան, մենք կհաղթենք, հավատացեք խնդրում եմ, մենք արդեն հաղթել ենք, որ ընդունակ ենք այս ամեն ինչից հետո, իրար աչքերի մեջ նայելու ու ասելու, ինչով օգտակար լինեմ քեզ։ Եթե այդքան ուժ գտնում է իր մեջ Գյումրին, որ պիտի երևի թե ամենավերջին տեղում լիներ սանդղակի, ուժասպառության տեսանկյունից, եթե այդքան ուժ գտնում է իր մեջ Գյումրին, ուրեմն Հայաստանը ամբողջ համասփյուր հայ ժողովուրդը կգտնի ու կգտնի, հավատացած եղեք։ Հաղթել ենք ժողովուրդը, հաղթել ենք միասնական, սիրում եմ բոլորին։ Շնորհակալություն Գնել Սարգսյանին։ Ես ուզում եմ, որ շիրակցիները ծափահարեն հանրապետության տարբեր տարածքներից եկած մեր հայրենակիցներին։ Եվ սիրով ուզում եմ խոսք տրամադրել մեր Երևանից եկած հյուրերին, մեր լավ ընկերներին, հեղափոխության պահապաններ Հայկ Ստեփանյանին։ Ողջույն սիրելի գյումրեցիներ։ Մեզ համար պատիվ է գտնվել մի վայրում, որտեղից 2018 թվականին մեկնարկել է հեղափոխությունը։
Սիրելի գյումրեցիներ, մեզ հաճախ հարցնում են, արդյոք մենք միջև վերջ կանգնելու ենք Տեր մեր հեղափոխությանը, արդյոք մենք միջև վերջ կանգնելու ենք Հայաստանի Հանրապետության վարչապետի կողքին, ես ուզում եմ այստեղից որ միջև վերջ կանգնելու ենք վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողքին և պաշտպանելու ենք ժողովրդի հեղափոխությունը։ Օրեր առաջ նախկին թալանչիները իտեմս Սերժ Սարգսյանի հայտարարեցին, որ 2018 թվականին տեղի ունեցած հեղափոխությունը ոչ թե հեղափոխություն էր, այլ հակաղարաբաղյան շարժում էր։ Դա կեղծիք է և սուտ է։ Սերժ Սարգսյանը ընդամենը այն նույն թալանչին է, ով 27-30 տարի շարունակ թալանել է Հայաստանի բանակը։ Նախկին իշխանությունները զբաղված են եղել բանակը թալանելով։ Այսօր եկել և ասում են ինչի բանակը չկարողացավ պաշտպանել Արցախը, որովհետև դուք թալանեցիք այդ բանակը, մինչև վերջին կոպեկը, և պետք է շնորհակալ լինենք, որ ներկայիս իշխանությունը վերջին 2.5 տարվա ընթացքում գոնեն ինչ-որ չափով կարողացավ զինել բանակը և մեր զինվորները զենքները ձեռքներին մինչև հիմա էլ կանգնած են մեր սահմանին։ Ես ուզում եմ այստեղ մենք ծափարենք մեր զինվորներին, մեր բանակին, որ կռիվ տվեց, մինչև վերջ կանգնեց մեր սահմաններին։ Այո, այսօր կան խնդիրներ, այսօր ունենք բազմաթիվ խնդիրներ, թե սահմանին, թե գերիների հարցում, թե ներսում, բայց այդ խնդիրները մենք ենք լուծելու, մեր ժողովուրդն է լուծելու, այլ ոչ թե հին թալանչիները, նրանք այլևս տեղ չունեն Հայաստանում։ Ես ուզում եմ այստեղից ասել, քանի որ սա պատմական վայր է, հեղափոխության մեկնարկի վայրն է, այստեղից ուզում եմ ասել, սիրելի գյումրեցիներ, սիրելի հայեր, Տեր կանգնենք հեղափոխությանը, միասին պայքարելու ենք և պաշտպանելու ենք այն արժեքները, որը ձեռք ենք բերել։ Ոչ մի թալանչի չի կարողանալու գա իշխանությունը խլել, ոչ մեկ չի կարողանալու մեր ժողովրդի ձայնը գողանալ։ Այստեղից ասում ենք, մինչև վերջ կանգնելու ենք Հայաստանի Հանրապետության վարչապետի կողքին։ Հեղափոխությունը շարունակվում է։ Հեղափոխությունը շարունակվելու է առանց թավիշի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Հայկչե, շնորհակալ եմ։ Եվ ուզում եմ ներկայացնել իմ լավ ընկերոջը, ում հաճախակի տեսնում եք համացանցով, իմ լավ ընկեր, Ալինա Մաղսուտյան։ Բարև Գյումրի։ Շիրակի մարզ, Լենինական։ Սիրում եմ ձեզ, ժողովուրդ ջան։ Մենք էլ քեզի։ Նշտեղը կասեր, ժողովուրդներն են ստեղծում իրենց ճակատագրերը, ձեր ձեռքն է վաղվա իշխանությունը։ Եթե դուք չգնաք, չընտրեք նախկիններին, իրանք երբևէ չեն կարող վերադառնալ։ Այդ ապուշ ելույթները, այդ ցինիկ արտահայտությունները, այդ վախի մթնոլորտը, բոլորը հետևում են։ Մենք 2018-ին դեպորտ ենք արել դրանց։ Նախկինին վերադարձ չկա։ Միասին, հիմա նայեք, միասին բոլորս ասում ենք, նախկինին վերադարձ չկա։ Միասին, նախկինին վերադարձ չկա։ Հիմա որպես կանոն ես պետք է դիմեի, հարգելի գյումրեցիներ, սիրելի ժողովուրդ, իմ շատ սիրելի իշխանություն, իդեմս Նիկոլ Փաշինյանի, ոչ թե մնացածի, բայց չեմ ասելու, սպասեք, հիմա ասելու եմ, հարգելի Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտին, ես քեզ խնդրում եմ, որպես երկու զինվորի մայր, որպես
3 զինվորի մայր, երրորդը 10 տարեկան է։ Ես քեզ խնդրում ու պահանջում եմ, որպես անհայտ կորածի քույր, 29 տարի, երբեք Վազգեն Մանուկյանի ռոժով չբերես իշխանության Ռոբերտ Քոչարյանին։ Մենք ենք տերը մեր երկրի, ժողովուրդ ջան։ Ձեզանից է կախված, եթե դուք չգնաք, չընտրեք դրանց, իրանք հետ չեն գալու։ Հարգելի գյումրեցիներ, սիրելի գյումրեցիներ, դուք ուժեղ եք, դուք այս հայոց աշխարհում ամենաուժեղներից եք։ Ես խնդրում եմ բոլորդ ձեր հարազատներին, բարեկամներին, արդ երկրից սփյուռք սիրում եմ քեզ, բոլորդ ձեր հարազատներին բացատրեք, եթե դուք չդնեք այդ գալը չկան, իրանք չեն կարող գալ։ Սպասեք, ժողովուրդ, սպասեք, նայեք, մի հատ անալիզ ենք անում, պուճուրիկ անալիզ, ամենատարական դասարանի փոքրիկը կարար սրա բացատրությունը տար։ Տեսեք, վաղուց այս հողերը ծախված են եղել, վաղուց։ Սպասեք, ժողովուրդ ջան, լսեք։ Վաղուց ծախված են եղել, հարց 1։ 11 թվից։ Ինչի համար Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, առանց պատերազմի, առանց մեր երեխեքի հողը հանձնելու, առանց գերիների, առանց անհայտ կորածների, ինչի չտվեցիք այդ հողերը, եթե պետքա տայիք, ինչի չտվեցիք, մի րոպե, կարայիք տայիք, ժողովուրդը դուրս կգար, բայց դուք ձեզ սազական ոճով այդ ժողովրդին կլռեցնեիք, դուք կարող էիք, դուք մարտի 1-ի տերն եք, դուք հոկտեմբերի 27-ի տերն եք, դուք ապրիլյան պատերազմի տերն եք, անաստվածներ, էլ գալիս եք ինչ անեք, մենք ձեզ որդիներ չունենք տալու, այս անգամ ես որպես մայր և բոլոր մայրերը մենք մեծ բանակ ենք, մենք ձեր տներից հանելու ենք ձեր հոռացած լակոտներին ու մենք եք քշելու պատերազմի դաշտ, այս անգամ մենք երեխեք չենք տալու։ Գյումրի ջան, ժամանակս քիչ է, շատ կխոսեի, վերջացնում եմ մի նախադասությամբ, իմ շատ սիրելի նախադասությամբ, ես եմ տերը մեր երկրի, դուք եք տերը ես երկրի, սիրում եմ ձեզ շատ։ Շնորհակալություն Ամինա ջան, շնորհակալություն։ Եվ հաճախակի համացանցում տեսել եք մի երիտասարդիով։ Մի խոսքով կարճ ասեմ, Ռուստամ Ավագյան։ Բարի երեկո Գյումրի, իմ թանկի փսուր քաղաք, ժողովուրդ ջան, միակ խնդրանքս, կարճ կոնկրետ չեմ կարող խոսամ, սիրտս զցում է, պատերազմը 4 ամիսի սկսե, 27 տարի ապրել ենք պատերազմի մեջ, ստրկատիրական պայմաններում նսեմացվել են, կտրվել են հայ ժողովրդի փարոսը, թոշակը, կառուցվել են վիլաներ եռահարկ, դրանք մեր Իսկանդերներն էին, մեր անմեղ կակաշներին, որ ծաղկական արեցին, այդ պահապաններն էին դրանք, որ սարքեցին, մեր գյումրեցիներին, տարիներով դոմիկների մեջ պահեցին, երկրաշարժ տեսած Գյումրին, պատերազմ տեսած Գյումրին, երբեք չի կարա պարտվի, Գյումրուց հասկսվել 27 տարվա ստրկատիրական, այդ նսեմացված պրոցեսի ազատազրկումը, Գյումրուց քայլել ենք, քայլելով հաղթել ենք ու պիտի հաղթենք, մեր գյումրեցիներով, մեր գյումրեցիների բռուսկով ու թասիպով ժողովուրդ ջան, ինչ որ մեկը նախկին թափթփուկներից չի կարող գալ պարագլուխ, որովհետև նրանք ինձ համար համարվում են դատարկ ոչխարներ, որոնք ուզում են արածեն տարիների թալանը, դուք չեք հագեցել եք թալանից, դուք երբեք չեք հագենա, դուք միսն ու արունը, 18 տարեկան սերունդ է, փոխեցիք ձեր
գիտեմ, կանացի կիսակերպարանք ունեցող Նաիրա Զորաբյան։ Իմ ելույթի ժամանակ անվեր չնչած, անպուդրիկ առայլոքի չիր Վազգեն Մանուկյան։ Դու գոյություն չունես։ Գյումրին իր ծափերով ու իր քայլերով հաղթելու է։ Խոնարհվում եմ բոլոր Գյումրուց թավոր մայրերի առաջ ես խոնարհվում եմ։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ։ Պայքար եք, որպեսզի Ռոբերտասերժական կլանը գլուխ չբարձրացնի, թե չէ մենք կգլխատվենք։ Խոնարհվում եմ։ Գյումրեցիների համար, մեր անմեղ զոհերի համար խոնարհվում եմ ժողովուրդ ջան, մեծ ցավ եմ ապրում ու այդ ցավը պայքարում եմ, հաղթարում եմ, մեր դրսի հայության օգնությամբ հասանելի եմ դառնում բոլորին ու խոնարհվում եմ դրսի հայության առաջ, ամբողջ Սփյուռքի առաջ, ծնկի եմ գալի ժողովուրդ ջան, մնացեք հպարտ, կքայլենք ու կհաղթենք առանց ծեծելու, առանց ջարդելու, առանց գազի, առանց թույնի, առանց կրակի, ժողովուրդ, ստեսյուն լավ մնացեք, սիրում եմ ձեզ իմ գյումրեցիներ, ես գյումրեցի եմ համարում, ես ինքը Շիրակի մարզից եմ, Փանիկ գյուղի թոռ եմ, իմ արմատները Փանիկից հա, ես խոնարհվում եմ բոլորի առաջ ժողովուրդ ջան, իմ գյումրեցիներ, իմ հպարտ քաղաքացիներ, տարիներով ցավ տեսած, պատերազմ տեսած, հպարտ կանգնած իմ Գյումրի, շնորհակալ եմ բոլորիցս։ Շնորհակալություն Ռուստեմ ջան։ Սիրով ուզում եմ խոսք տրամադրել զոհվածի հայր Ռաֆիկ Ջավրեշյանին։ Բարև ձեզ սիրելի գյումրեցիներ։ Մեկից հազվարդ են ոչ ենք։ Ներկայիս պահին հին իշխանությունները իրանք իրանց երեսին, իրանց դեմքին ցեխ շպրդելու փոխարեն մեր նոր կառուցված երկրին են ցեխ շպրդում։ 5 տարի առաջ ապրիլյան պատերազմից զոհվեց իմ ջիվորը։ 1-2 ամիս որոշ փոշի փչեցին մեր աչքերին։ Ու այդ անասուն Վազգեն Մանուկյանը, մնացած չինովնիկները, տխմարի հավաքածուներ իմ բարիս բունիմաստով։ Իմ տեղը գիտեմ, իրանց որի թուլեն է գնացել Ղարաբաղ, որը գիտե իմ սրտի վիշտը։ Ու այսօր այդ օրով դրել է ժողովրդին հալազում, առով հաջարկի, հարգելի գյումրեցիներ, հարգելի ժողովուրդ ջան, խնդրած կերնեմ, մենք մեր նոր կառույցի վրա ուժ դնենք, հույս դնենք, ու ես հին կառավարությունից արդեն հուսադված կապսի կապեմ Նիկոլ Փաշինյանի հետ, որովհետև շատ հարցեր մնացին մութ հին կառավարությունից։ Սիրում եմ ձեզ, բոլորս միասին կանգնենք Նիկոլի կողքին։ Եվ մեր շատ սիրված ճանաչված բանաստեղծուհի Անահիտ Անելյանի խոսքը տրամադրենք։ Ողջույն, գյումրեցիներ։ Իմ սիրելի Շիրակի ժողովուրդ, այնքան խորցավ եք տեսել, մի քանի օր առաջ երկրաշարժը նորից հիշեցրեց, այն մեծ ցավը, որի միջով անցաք, ու ավելի հզորացաք, փոխանցված աշխարհի ծայրերից միլիոնավոր դոլարները շնորհիվ տականքների տեղ չհասան։ Այսօր ունենք այնպիսի վարչապետ, ով ամեն մեկիս մասին առանձին մտածում է, ով կիսում է բոլորիս ցավը, ինչքան էլ նեղ լինենք, կդիմանանք, քանզի անցածի դառնությունը, այդ տականքների թողած դառնությունը արհամարանքը ժողովրդի նկատմամբ այնքան խոր է, որ մոռանալ չի լինի։ Մենք պիտի ազգովի 10 միլիոն հայ կանգնենք մեր վարչապետի կողքին։ Մենք պիտի հիշենք, չմոռանանք, քանզի 30 տարի մոռացնել տվեցին, որ այս երկիրը մերն է, ժողովրդինն է,
Փաշինյանն եկավ ու դա ավելի ամրագրեց մեր հոգում։ Իսկ այն ինչ մերն է, մենք չենք տա։ Տրված ամեն զինվորի ծնող, բոլոր հերոսները այսօր մեր վարչապետի կողքին են։ Բոլորս, բոլոր մայրերը վարչապետի կողքին են, քանզի այսօր ունենք այն ղեկավարը, այն վարչապետը, ում խոսքը մեզ համար օրենք է, ում ցանկությունը մեկն է, տեսնել ազատ հզոր հայրենիք, տեսնել շարգավաճ հայրենիք, տեսնել հզոր ժողովուրդ։ Այս մի քանի տարում այնքան աշխատանքներ են արվել, ես սյունեցի եմ, սյունած աշխարհի պոետ, հայոց աշխարհի պոետ Անահիտ Դանիելյան։ Մեկ ինձ գրում են Տիկին Դանիելյան, ո՞նց է լինում։ Մենք ամիսներով այդքան տառապում ենք եւ ընդամենը 1000 հոգի հրապարակ չի գալիս։ Դուք երկու բառ եք ասում, 100 հազարավոր մարդ նիկոլական եք դարձնում, որտեղ մենք ազնիվ ենք, մենք փողով չենք ծախվում, մեր հոգին չի վաճառվում, Գյումրին մերն է, մեր հայրաքաղաքն է, մեր հզորությունն ու կամքն է, Երևանից եկել եմ ավելին, Եվս մեկ անգամ հպարտանալու Գյումրոցու ոգով, եվս մեկ անգամ արժանանալու Գյումրեցու հզոր ծափողջուններին, քանզի եթե նրանք մեծ թավը չհարգեցին, թող դավաճանությունը ստորաբար Նիկոլը հանձնել է փախեք, հողերը տվել է փախեք, հողերը ծախել է փախեք, այս բոլորը մեզ ավելի սիրելի դարձրեց մեր Նիկոլին, մեր վարչապետին, ավելի շատ հավատացինք նրանց, նայեք, ժողովուրդը մի ղեկավար է ճանաչում, վարչապետ Նիկոլ Փաշինյան, վարչապետ Նիկոլ Փաշինյան, և սերժառոբական տականքները ոչինչ չեն կարող անել մեր հզոր կամքի, մեր հզոր հավատամքի, մեր հզոր ուժի նկատմամբ։ Վազգեն Մանուկյանը գրել էր ինձ Գյումրի չընդունեցին, գրեցի այ տղա կատակի համար, պամպերսիցդ շատ հոտ ա եկել, Գյումրեցին ազնիվ ժողովուրդը կատաղել չի կարող, հոտերը, այ տականք, դու ով ես, ուր տարան մի տարուց ավել չպահեցին, և դու իրավունք չունեք վերադարձի, աղբանոցը, քաղաքական աղբանոցը լեցուն է ձեր նման տականքներով, մենք հաղթել ենք, ես չեմ ասում, պատերազմում ենք հաղթել, ամեն տեղ հաղթել ենք, որտեղ մեր կամքը քարից է, ամուր է, շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, շնորհակալ ենք բոլորից, որ այստեղ հավաքվել են եւ մեկ ընտանիքի պես, մեկ մեծ ընտանիքի պես լուծում ենք մեր վաղվա օրվա հարցը։ Ով է Տերը մեր երկրի։ Ով է Տերը մեր երկրի։ Մենք ենք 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 Տերը մեր երկրի։ Սիրելի հայրենակիցներ, բազում հեռուստատեսություններով, որոնց 80%-ը պատկանում է նախկին իշխանություններին, այս ներկա նախկին բառը չեմ սիրում, բայց պարտավոր եմ ասելու, որտեղ այլ տարբերակ չկա։ Անընդհատ ցույց են տալիս, վարչապետը էս ինչտեղ դղյակ առավ, ընդեղ ինքնաթիռ առավ, ընդեղ չգիտեմ ինչ առավ։ Եթե հենց այսօր Նիկոլ Փաշինյանը դուրս գա վարչապետի պաշտոնից, նա ունի իր 3 սենյականոց բնակարանը մասիվի, ուշադրություն դարձել եք, որ մինչև հիմա նրա ատամները դեռ թողված չէ։ Հիմա եկեք հասկանանք, մենք պարտավոր ենք կանգնելու այդ անձնավորության կողքին։
իմաստով եմ ասում։ Որովհետև ես նույնիսկ իշխանության շատերի չեմ ընդունում։ Դուք եք իշխանությունը, ժողովուրդը, եւ որևիցե մեկը չի կարող ձեզանից պահանջի հրաժարական։ Յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացի վարչապետն է։ Եթե ուզում են երկիրը փոխվի, ուրեմն պետք է փոխեն մեր ուղեղները եւ գլուխները։ Այլապես ոչինչ չի ստացվելու։ Ինչ էին արել մեր զինվորները զոհված։ Նրանք մեզանից մեկն էին, ովքեր ուզում էին ապրել մեր համար։ Ովքեր ինչ է ուզում են ժողովուրդը, ապրել խաղաղ, երջանիկ, անհոգ, բարեկիրթ երկրում։ Արդյոք թույլ տալիս են նրանք, որ մենք ապրենք։ Դառել ենք հոգեկան հիվանդներ, ժողովուրդ ջան, առավոտից իրկուն բռնաբարում են մեր ուղեղները։ Չի կարելի, ստերով լցնել, տարածել չի կարելի։ Նորից եմ կոչանում, թող կա ցանկացած մեկը նստի իմ հետ, երկխոսենք հենց Գյումրու հրապարակի սրտում հենց այստեղ։ Եվ ապացուցեն իրենց ասած դավաճան բարի իմաստը եւ դավաճանություններն ապացուցեն։ Վազգենն ասում է 6 կետ կա, որի մեջ ունենց բան է գրված, որ դուք չգիտեք։ Այո, եթե դուք գիտես, արի ասա։ Դուրս արի մի հատ ուղիղ եթերով ասա։ Գրեք, ապացուցեք, նորից եմ կրկնում։ Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար արտոնյալ քաղաքական գործի չկա, նույնիսկ վարչապետը արտոնյալ չի։ Բայց չենք կարող մարդու ազնվությունը չհասկանանք։ Եթե մի մարդ գիտակցաբար մտնում է մի մեծ լուծի տակ, այսպես արհեստական սարկված պատրաստված պատերազմը վերցնում է իր վրա ու ասում է, որ ես եմ ամեն ինչի համար պատասխան տալու, առաջի պատասխանատվությունը ես եմ կրելու։ Հիմա մենք հայ ազգս, բա ուր է մեր նամուշտու մեր թասիպը, որ չկանգնենք իրա կողքին։ Մշտապես ասել եմ, Հայաստանի Հանրապետության տարածքներում գտնվող գրեթե բոլոր ազատամարտիկների տները մտել եմ։ 90-ականներին Արցախյան ազատարար մարդին մասնակցած տղեկի զոհվածների ընտանիքը մշտապես մտել եմ։ Եվ մտնելու եմ ցանկացած տուն, ինչ ուշեղ է երբեք բոլորի Հա? Նիկոլը վախոստը լիքի կորի։ Հա։ Հա? Ուր են բա։ Vamos para eliminar. Assim, vou cantar também. É sim. Por isso, de ver, já,